ամենից լավ կառավարությունը նա է, որին մարդիկ ամեն օր չեն նկատում։ Ամեն օր նկատելը նշանակում է ամեն օր պրոբլեմ են ստեղծում, որի պատճառով մարդիկ սկսում են հիշել, որ կա մարմին, որը այս կամ այն գործը պետք է անի ու չի անում։ Սա է իրականությունը։ Ժամացույցի պես աշխատող պետական համակարգը պետք է աննկատելի լինի, բայց ձեր կյանքում իրենց արած գործը ամեն օր պետք է նկատելի լինի։ Ձեր կյանքի որակի բարելավման առումով։ Հիմա ցավոք այս կառավարության անճարությունը, այս քաղաքական թիմի անճարությունը բերեց նաև ողբերգության, բերեց պատերազմի կորուստների։ Մենք ասում ենք, սա այն քաղաքական թիմն է, որը պատրաստ է այս գահավիճումը կաղնեցնել, վերակաղնել երկրի կառավարելությունը և զբաղվել ձեր հոգսերով, անել ամեն ինչ, որ շատ կար ժամանակ հետո դուք ամենը զբաղվեք ձեր գործերով, ամեն ինչ նորմալ գնա կենցաղում, հանրային ծառայություններում, այն գործերում, որոնցով պետք է զբաղվի կառավարությունը, այլ ոչ թե ամեն մի քաղաքացի, քաղաքացին պետք է զբաղվի իր գործով, իր ընտանիքով, իր ժամանցով, իր հողի վրա, իսկ կառավարությունը պետք է ծառայի, անի ամեն ինչ, որ այդ աշխատանքը լինի արդյունավետ, և եթե դուք ևս ամեն օր սկսեք հիշել կառավարությունը, ուրեմն լրջագույն պրոբլեմի առաջ է կանգնած երկիրը։ Մենք այն թիմն ենք, որը վստահ է, որ կարող է արդյունավետ կառավարումը վերակառնել Հայաստանում։ Մենք այն թիմն ենք, որը կարող է արժանապատիվ խաղաղություն հաստատել Հայաստանում։ Այն թիմն է, որը կարող է վերակառնել վստահությունը, մեր պարզ քաղաքացու վստահությունը երկրի ղեկավարության նկատմամբ։